Սատների դերի մասին, հատկապես այս բարքարի շրջանակներում, նախ նշեք դուք ինչ ուղերձով եք միացել, և ըստ ձեզ որը պետք է լինի երիտասարդի դերը դերակատարումը հենց այս պայքարի ընթացքում։ Կուզեի առաջին հերթին ասել, որ մենք այսօր փոխանակ գնանք նշենք մեր համար մեր տոնը, մենք եկել ենք, որպեսզի ապահովագրենք մեր վաղվա օրը, այսինքն սրբազան պայքարի միջոցով մենք պետք է ապահովագրենք մեր վաղվա անվտանգությունը։ Եթե երիտասարդները ապրում են մի երկրում, որտեղ որ չգիտեն, թե երբ որ ժամին կարող է սկսվել նոր պատերազմը կամ ինչ նոր փոխզիջումներ կարող է լինել հենց մեր ապագայի հաշվին, դա արդեն իսկ վտանգում է երիտասարդների կյանքն ու ապագան։ Մենք այսօր այստեղ ենք, որպեսզի ունենանք արժանապատիվ խաղաղություն։ Ինչ է պետք արժանապատիվ խաղաղության համար։ Արժանապատիվ խաղաղության համար նախ եւ առաջ պետք է արժանապատիվ ղեկավար ունենալ։ Իսկ մենք այսօր չունենք այդ ղեկավարը։ Մենք ունենք Նիկոլ Փաշինյան, որը որ անարժանապատվության սիմվոլն է, պարտության եւ կապիտուլյացիայի սիմվոլիկան է դարձել ամբողջ երկրագիտության։